Ողջույն, Բուն TV-ի եթերում Սերունդ և Օֆնա, ես Ղազարն եմ Թեկնեջան, այսօր իմ հյուրն է Անի Կոճոյանը, իմ լավ ընկերներից մեկը, ով գենդերային և հաղորդակցության մասնագետ է, գենդերային ուսումնասիրությունների, բայց նաև քննադատական մտածողության։ Եվ այսօր խոսելու ենք հենց քննադատական մտածողությունից, հասկանանք թե ինչ է դա, որ դեպքերում է կիրառելի, որտեղից է առաջացել և ինչ խնդիրներ է դա լուծում։ Բարև Անի ջան։ Բարև Ղազար ջան։ Ո՞նց ես։ Շատ լավ, շնորհակալ եմ դու։ Ես էլ շատ լավ, մերսի։ Իսկ ո՞նց արթնացար, ո՞նց սկսեցիր օրդ։ Արթնացա վերջին գրեթե 2 տարին, ես նույն ձև եմ արթնանում, տղաս ավելի շուտ է արթնանում և արթնացնում է ինձ։ Եվ այն պահին, երբ որ ես վերջապես առավոտ 6-ին, 6-ից քեզ ուզում եմ քնել, ես արթնանում եմ իր արթնացնելուց։ Զբաղվում ենք, ինքը քնում է, ես շարնակում եմ օրս։ Բարձան, բայց կարծում եմ դա պարքև է։ Միանշան։ Չնայած ինձ դժվար ասել, բայց ենթադրում եմ, որ դա հաճելի է։ Անժխտելի, անվիճարկելի։ Դե հետո օրը շարնակեցի արևելյան սուրճ, սև, որ կարողանամ օրվա հոսքին կայուն, դիմակայուն ու կենսունակ լինել դիմակայել, ու այսպես ու մի քանի ժամ հետո արդեն քեզ մոտ եկա հյուր։ Քեզ օգնում է բասորեն սուրճը։ Հա։ Վերջին տարիներն եմ անցել, ես ժամանակին ավելի շատ թեյ նախընտրում։ Ես էլ եմ թեյ նախընտրում։ Կարող ինչ որ մի ժամանակ հայտնվեմ գոկարգավիճակը։ Կարող։ Խոսենք քննադատական մտածողությունից։ Ինչ է իրենից ներկայացնում քննադատական մտածողությունը, ինչ է դա։ Դե հուսում ա, քննադատական մտածողությունը մտածողության տեսակներից մեկն է, և մտածողության բարձրակարգ տեսակներից մեկն է։ Ինչ է սա նշանակում, որ դե գոյություն են մտածողության տարբեր տեսակներ, զուտից ու օրինակներ, վերլուծական, աբստրակտ, կոնկրետ, գծային, ոչ գծային և մի շարք այլ։ Ինքը բարձրակարգ է, որովհետև մարդ, անհատը պետք է զարգացնի մտածողության մյուս ձևերը, սկսի կիրառել կառուցողական ձևով մեկը մյուսի վրա, որ նոր կարողանա գալ հասնել քննադատական մտածողությանը։ Բացի մտածողության, այսպես ասենք, ձևերից ու տեսակներից, ինքը նաև ինտելեկտուալ և մտավոր գործընթաց է, որը ենթադրում է մի շարք հմտություններ։ Օրինակ, առաջին կարևոր հմտությունը լսելու ունակությունն է, լսելու և ըմբռնելու, կամ եթե օրինակ ինչ-որ բան պետք է կարդան, կապ չունի, լսելու կամ կարդալու և ըմբռնելու ունակություն, ինչու համար, ինչ ես կարծում։ Լսելը ինձ թվում է առաջնային գործիքն է, որպեսզի հասկանաս, հասկացողության, հասկանալու, ըմբռնելու համար, առաջնայինը, իհարկե, եթե վերբալ կոմունիկացիայի մասն է խոսքը, հաճախ մենք հաղորդակցում ենք նաև այլ ձևերով, ավելի հաճախ ենք հաղորդակցում այլ ձևերով, այսպես ասեմ, և այս դեպքում լսելը չի, այլ օրինակ տեսնելը կամ աուրան զգալը, կամ շոշափելը, շոշափելը։ Բայց դու արդեն պատասխան տվեցիր, հասկանալը, հասկանալ ինչը։ Քննադատական մտածողությունը փաստորեն մեզ օգնում է մեր առջև դրված խնդիրը կամ երևույթ, առարկա ցանկացած բան, որ կա խնդիր դա լուծելու կամ հասկանալու, պետք է մենք փուլերի տրոհենք ու քայլ առ քայլ դրան մոտենանք, որպեսզի մեր առջև դրված խնդիրը մենք կարողանանք հասկանալ և լուծել, մեզ հարկավոր է ինչ, նախ և առաջ հարցեր ձևակերպել։ Այ երբ որ ես ուսանողների հետ աշխատում եմ, շատ հաճախ, օրինակ, դիցուկ տվել են կուրսայինի թեմա, կամ քննարկել ենք միասին, կամ դիպլոմայինի թեմա, որոշ առաջադրանք ես տալիս, կարդալ, ծանոթանա թեմային, հետո գալիս է, պարզվում է ուսանողների մի մասը, օրինակ, թեման չեն հասկացել, կամ առաջադրանքը չեն հասկացել, որովհետև կամ ուշադիր չեն կարդացել, չեն լսել, կամ կարդալուց, ըմբռնելու հետ կապված չեմ ասում խնդիրներ կա, բայց սխալ է մի բան գնացել։ Շատ կարևոր է, երբ որ մենք խնդիր պետք է լուծենք, կարողանանք դրա հետ կապված հարցեր ձևակերպել, որպեսզի ճիշտ հարցեր, ոչ թե անկապ օդից հարցեր ձևակերպենք։ Մենք պետք է հասկանանք նախ և առաջ մեր առջև դրված խնդիրը, այս իր համար է կարևոր, այսինքն լսելու կամ կարդալու ունակությունը և ըմբռնելու, որից հետո ճիշտ հարցեր իրար հետևից ձևակերպելու, այս հարցերի պատասխանը փորձել գտնել ինչ ձևով, տեղեկություններ, չէ՞, տեղեկություն փնտրելու ու գտնելու, որոնելու, որոնելու,
տեղեկությունը գտանք տարբեր աղբյուրներից, փորձենք հասկանալ ճիշտ աղբյուրից ենք, համեմատական, բայց նաև հասկանանք ճիշտ աղբյուրից ենք գտել, ինչ աղբյուրից ենք մենք ստացել այդ ինֆորմացիան, ստույգ է թե չէ, ինչ նպատակով է այդ աղբյուրը տրամադրել այդ ինֆորմացիան։ Հարցերից հետո մենք գալիս ենք տարբերակելու, որտեղ մենք ստացել ենք ինֆորմացիա, ինֆորմացիայի մի մասը կարծիք կարող է լինել եւ վերաբերմունք, չէ՞, մյուս մասը փաստ։ Շատ կարևոր է, որ մարդը մենք կարողանանք տարբերակել այդ ինֆորմացիան, որը ստացել ենք, որ իրարից որն է փաստ եւ որը կարծիք։ Դրանից հետո համեմատել, վերլուծել, գնահատել եւ վերջում դատողություն անել։ Է հետո ինգալ, այսինքն եզրակացության, որն է քո եզրակացությունը, ինչ եզրակացության է կար, խնդիր ինչ լուծեցիր, ինչպես լուծեցիր ավելի ճիշտ, ինչ առաջարկներ ունես, ու այսպես։ Սա այսինքն մտավոր գործընթաց է, այս տարբեր կոմպլեքս, տեսեք, հմտությունների շարքը, որը թույլ է տալիս մեզ բազմակողմանի ուսումնասիրելու խնդիրը, եւ պետք է նշենք, որ նաեւ ինքը կոգնիտիվ ճանաչողական process է, պատկերացեք, մենք պետք է խնդիր լուծենք, բայց լուծելու ընթացքում տեսեք ինչ հավես է, ասենք, ստացվում է, մենք խնդիր ուսումնասիրում ենք, խնդիրը անվանում ենք, այսինքն ճանաչում ես, բացահայտում ես, ճանաչում ես, անվանում ես խնդիրը, նաև ինքը ճանաչողական գործընթաց է։ Իսկ խնդիր, երբ որ ասում ես, ինչ կոնկրետի նկատի ունես, արդյոք դա ինչ-որ խնդիր է իրենից ներկայացնում, problem ասված է, թե նյութ, կարող է լինել նյութ, կարող լինել ձեր ասած պրոբլեմ, խնդիրը, ցանկացած բան, որ մեր արշավ դրված է, օրինակ, ընդունել, չընդունելու, որոշելու դրա այդ համաձայնում ենք, չենք համաձայնում, օրինակ, առավոտյան արևելասուրճը խմել, թե չխմել, ինչու չխմել, ցանկացած երևույթ, որ մեր արշավ դրված է, որի հետ կապված մենք պետք է որևէ եզրակացության կանգ, դատողություն անենք, ինչ որ բան որոշենք դրա հետ կապված։ Իսկ մտածողության որ շերտերին է ինքը առանձին, նախ մտածողությունը սահմանենք, ինչ է իրենց ներկայացնում մտածողություն, հաճախ այդ բառը կիրառեցինք այս ընթացքում, եւ ինքը որ շերտի հետ է առնչվում, որտեղ մտածողություններին ունի իր լեվելներ, իր շերտերը։ Դե մտածողությունը մենք այն ինչ որ բացահայտեցինք, տեսեք, տարբեր մասնագետներ, եթե հարցնեք հոգեբաններին, իրենց գուցե չէ վստահ համ իրենց սահմանումը կտան, տարբեր մասնագետներ տարբեր ձևով են ասելու։ Մենք որպեսզի մեր, օրինակ, նույն լսարանի հեռուստատեսի համար ավելի պարզ լեզվով խոսենք, որ բոլորիս համար ոչ մասնագիտական հասանելի լինի, այն ամեն ինչը թվարկեցինք, դա գործընթաց էր, չէ՞, process-ը։ Եթե դու process-ի մեջ ես, այդ սպարուրաձև, այդ ամբողջը պտտվում է, այդ մտածողությունը, դու սկսում ես նաև դրա շուրջ նաև մտածել, եւ վերաբերմունք ձևավորել, եւ գնահատական ձևավորել, այս ամբողջ կոմպլեքսը արեք պայմանական այս կոնտեքստի համար անվանենք մտածողություն։ Տարբեր շերտեր կան, եւ տարբեր մտածողության ձևերի հետ են առնչվում, բայց սա գիտակցական ձևն է։ Ինքը ինքնուղորդվող ձևն է, մշտադիտարկվող։ Այսինքն, ինչ հասա նշանակում, մտածողության այս ձևը շարունակական բնույթ է լինում, չի լինում, որ դու բարձր քննադատական մտածողություն ունենաս եւ վերջ, քեզնից գող հանգիստ նստես, ասես, ես այսօրվանից շատ բարձր քննադատական մտածողություն եմ ու վերջ։ Չէ, դու պարբերաբար պետքա դա կիրառես ու զարգացնես։ Այսինքն շարունակական, այսպես process-ը։ Ինքը պարուրաձև է, որովհետեւ մենք եթե ունենանք ժամանակ խոսենք մոդելներից մեկի մասին, որը եւ գնահատում է, եւ հնարավորություն է տալիս զարգացնել քննադատական մտածողությունը, կտեսնենք, որ կան փուլեր կամ մակարդակներ, որոնք իրար հետևից զարգացնում ենք, բայց ինքը պարուրաձև է, ոնց գնացինք առաջ, այդպես էլ կարող ենք հետ գալ, ինչ որ հարցի, որ թե մի բան կիսատ է մնացել կամ վստահ չենք հետ են գալիս ճշտելու, այսինքն ինքը հետո առաջ գնացող, եւ գիտակցական դու ընտրություն ես կատարում այդ մտածողության ձևը ընտրելու, մտածելու այդ կերպ։ Չի կարող, որ եւ դրա հետեւաբար նաեւ ինքը բարդ գործընթաց է, եւ չի կարող լինել ուղղակի այսպես ինտուիտիվ կամ էմոցիաներով, դա հակառակ, չասեմ ամբողջությամբ հակառակ բևեռներում է, բայց հա, ինքը ավելի գիտակցական շերտի հետ է առնչվում եւ ինքնուղորթող, ինքը քեզ, դու ինքդ քեզ սկսում ես ուղորթել ինչ որ ուղությամբ, որտեղ գիտես ոնց աշխատել այս տեխնիկայի հետ, եւ նաեւ մի շարք հետաքրիր բաների էլ դնա տանում, այսինքն դու կարող ես կանգնել ու հետադարձ նայել, թե ինչ ես արել ու ոնց, կարող ես ներսդ նայել ինք ներհայացողությամբ, հա, ներսում ինքդ քննելու, զննելու, գնահատելու,
Կամ նաև ապագային հայացք ուղղելը, ինչպես կարելի անել, օրինակ, չգիտեմ, ինչ որ մի բան, որ ռուսկերը ավելի կրճատենք, այսպես ասեմ։ Ես առաջարկում եմ մի քիչ ավելի առարկայական խոսենք, որպեսզի շատ աբստրակտ չլինի եւ այդ քննադատական մտածողությունը կոնկրետ օրինակի շրջանակներում, որ դիտարկենք, ավելի տեսանելի կլինի իր թողած հետևանքներն ու արդյունքները։ Մի երեք բառ ես նշեմ, որ մենք հաճախ օգտագործեցինք այս ընթացքում՝ իմանալն էր, հասկանալն էր եւ գիտակցելն էր։ Սրանք տարբեր շերտեր են իմ պատկերացմամբ։ Մենք շատ բան գիտենք եւ շատ բան հասկանում ենք եւ շատ այլ բան գիտակցում ենք։ Օրինակ, մի օրինակ բերեմ, ծխելու օրինակը։ Հաճախ, երբ որ մոտենում ես ինչ-որ մեկին խնդրանքով, որ ինչ կամ առաջարկով, ինչու ես ծխում, միգուցե թարգ ես ծխելը, դադար ես ծխելը, ծխողների մի մասը գիտեն, իմանալու շերտ են, գիտեն, որ ծխելը լավ չի։ Այսինքն լսել են ինչ-որ մի տեղից, կամ ենթադրում են, կամ միգուցե զգում են իրանց մաշկի վրա, ատամները դեղնելա օրինակ, կամ այդքան երկար տարածություն չեն կարողանում այլևս վազել անընդհատ հեղումը։ Մյուս մասը, բայց դեռ չեն դադարում ծխելը, որովհետև իմանալու շերտի շրջանակներում են դեռ։ Մյուս մասը հասկանալու մակարդակն է, երբ որ կոնակ կարդում են ինչ-որ բան, իրենց ինչ-որ մի բժիշկ է խորհուրդ տալիս, կամ մեկ այլ աղբյուրից, արդեն սկսում են հասկանալ դրա բացասական հետևանքները, բայց դեռ չի հասել իր գիտակցական շերտին, դեռ հասկանալու տիրույթում է մնում։ Իսկ գիտակցական շերտը, երբ որ դու իսկապես գիտակցում ես դրա բացասական հետևանքները, երբ որ ոչ միայն բժիշկն է լսում, լսում ես բժշկի խոսքը եւ այսպես անցնում գնում ա, կամ ինչ-որ մի հոդված ես կարդում եւ անցնում գնում ա, այլ դու խորապես դա գիտակցում ես, քո գիտակցական մակարդակում ա իր արմատները թողում դրա բացասական հետևանքները, դրա թողած առողջության, շրջակա միջավայրի տեսանկյունից բացասական հետևանքները եւ այլն, դու գիտակցում ես իսկապես այդ շերտից հետո կարող ես կայացնել իսկապես թողնելու, ծխելը դադարեցնելու որոշումը։ Հակառակ դեպքում դա կար, եթե իմանալու կամ հասկանալու շերտում է տեղի ունենում, դու կարող դադարեցնես, բայց շատ էպիզոդիկ, շատ կարդ ինչ-որ, կամ մեկի խնդրանքով, կամ մեկի խիստ պահանջով, հորդորով, կամ փոխարինես ինչ-որ մեկ այլ սովորույթով, որը ավելի վատ միգուցե լինի։ Այսինքն այդ երեք շերտերը պետք է իմ համար գիտակցական մակարդակի այդ վերևում գտնվելը առնչվում է նաև քննադատական մտածողության հետ։ Ես այս օրինակի շրջանակներում, երբ որ դիտարկում եմ քննադատական, երբ որ դու իսկապես քննության ես ենթարկում երևույթը եւ դա չես թողնում իմանալու կամ հասկանալու շերտերում, այլ խորացնում ես դեպի գիտակցական մակարդակ, կոգնիտիվ մակարդակ, դու այդ դեպքում նոր կարողանում ես կայացնել ինչ-որ մի որոշում, ենթադրություն, եւ որը բերում է որոշակի հետևանքի քո կամ քո հարազատների շրջապատող աշխարհի նկատմամբ։ Վելուծությունը այ այդտեղ է տեղի ունենում իմ պատկերացմամբ։ Այդ դու ինչ կասես։ Ես քո պատկերացման հետ համաձայն եմ, բայց արի նաեւ մյուս կողմից նայենք, որ մարդը բացի բանական էակ լինելուց, ռացիոնալ, ինքը մեկ է էմոցիոնալ էակ է։ Անգամ շատ հետաքրքիր մի բան պետք է այստեղ ասեմ, որ նաև այդ կոնտեքստում նաև դիտարկենք ինչու է կարևոր քննադատական մտածողությունը, էլի հետ կան քո հարցին, եթե շեղվեմ ու մոռանամ կհիշեցնես։ Ուրեմն տես, ժամանակակից աշխարհում պոստստրուկտուրալիզմ, պոստմոդեռնիզմ, ինչ են սա ենթադրում, ցանկացած բան քննել կոնտեքստի մեջ, ոչ թե աբստրակտ, այդ այդպես է ու վերջ, կոնտեքստի մեջ, անգամ գիտելիքի ստեղծումը, որ մենք ինչ-որ գիտելիք ենք ստեղծում, ինֆորմացիա հավաքեցինք, տվյալներ վերլուծեցինք, գիտելիք ենք ստեղծում, կա այս երեք մոտեցումը, որ գիտելիքը մենք ինչքան էլ ասում ենք պետք է օբյեկտիվորեն ստեղծվի, ժամանակակից այս պոստստրուկտուրալիստական, պոստմոդեռնիստական աշխարհում ասում է, մեկի 100%-անց օբյեկտիվություն չկա, սուբյեկտիվությունը միշտ կա, եւ եւս երկու դաշտի հետ գործ ունենք, էմոցիոնալություն եւ դիրքավորվածություն, եթե բառը ճիշտ կարողանամ թարգմանել, positionality, հայերեն կամ դիրքավորվածություն կամ դիրքավորում, համապատասխանը կարծում եմ դեռ չունենք։ Ինչ է սա նշանակում, ցանկացած մարդ, հետազոտող օրինակ, ով առնչվում է գիտելիքի ստեղծման այդ դաշտի հետ, մեկ է իրենից միշտ մի տար սուբյեկտիվության այնտեղ դնում է,
տվյալների հետ աշխատելուց դու ոնց պետք է դա ներկայացվի։ Դիրքավորվածությունը որ դիտակետից է այդ այս պահին կանգնած ու ինքը որպես մարդ, ոչ միայն որպես մասնակից, ինչ հայացք են դու, ինչ է տեսնում այդ ուսումնասիրող երևույթի նկատմամբ, եւ մեկը էմոցիաներ կան անխուսափելի։ Ու սա իրականությունն է։ Բայց որպեսի սուբյեկտիվիզմը այս դեպքում չի նույնանում դիրքավորման հետ։ Իրանք մեկ մյուսին ենթադրում են, եթե սուբյեկտիվ ես, էմոցիաներ կան, եթե սուբյեկտիվ ես, դիրքավորվածության մասնադրամը երեք շատ կարևոր, ամբողջապես նույնը չեն լինի, բայց իրանք շատ իրար կարևոր, հարակից, իրար նույն իմաստաբանական դաշտում գործող կոնցեպտներ են։ Բայց այս դեպքում, որը մենք ընդունում ենք, սա ու դա որովհետև փաստ իրականում չէ, այտենց էլ հենց կա, եթե մենք երբևէ հետազոտություն ինքներս արել ենք, մենք այս երեք կոնցեպտներ հետ մեկը առնչվել ենք։ Եվ քննադատական մտածողությունը փորձում է մեզ քաշել այս երեք դաշտից, փորձում է ու հնարավորինս մոտ բերել դեպի այդ օբյեկտիվությանը, երանելի ճշմարտությանը, հա, ռացիոնալությանը, փորձում է անընդհատ ու բալանսը պահել, որովհետև 100% քննադատական մտածողությունը բացարձակ աբսոլյուտ, այսպես ասենք, քննադատական մտածողությունը բացակայում է, նույնպես բացակայում է մնացածը։ Այսինքն ի բալանսավորում է բերում համակարգված ձևով, այս առումով շատ-շատ կարևոր է, որպես այդպեսին։ Ինչի՞ սա հիշեցի, որտեվ էմոցիաները, մենք դու խոսում էիր նաև այդ գիտակցված, գիտակցական ավելի բարձր մակարդակի, բայց մարդը էմոցիոնալ նաև էակ է, զուրկ չէ էմոցիաներից իրականում, հա, ու սա լրիվ նորմալ է։ Եվ մենք կարող ենք օրինակ գիտակցել, իրապես գիտակցել մի բան, բայց դա դեռևս մեր վերաբերմունքի վրա չազդի, մեր պրակտիկայի վրա չազդի, չփոխվի մեր վարքը դրանից դեռ։ Դա այնտեղ արդեն այլ շերտերի հետ են սկսում ես աշխատել, այլ ոնց անել, որ վարք փոխվի, վերաբերմունք փոխվի։ Տարբեր մոտեցումներ կան, նրանք մոտեցումներից մեկը վարքի վերաբերմունքի, որպեսզի ճիշտ կիրառես այն ինչը, որ գիտակցել ես, գործ ունի նաև արժե համակարգի հետ մարդու իրականում։ Ինքը ինչքան էլ հասկացավ, տվյալները տվեցիր, փաստերը տվեցիր, բայց մարդու վերաբերմունքը փաստերից ու տվյալներից ոչ միշտ են փոխվում։ Մարդը ինքը պետք է նաև օրինակ այդ փորձ ունենա, փորձառություն ունենա, օրինակ, արժե համակարգում որոշակի փոփոխություններ լինեն, որ կարողանա ինքը ներքին ձևով այսպես ընկալի եւ պատրաստ լինի դա կիրառելու։ Այսինքն բացի գիտակցական շերտից մենք մի քիչ արդեն անցում կատարեցինք, հա, ոնց կարա դառնա պրակտիկ առումով կիրառելի, երբ է կիրառում, երբ որ վերաբերմունքն է փոխվում։ Իսկ ամենաբարդը հենց այդ տեղն է։ Մենք հանդիպում սենց ընդդիմության պատի, որովհետև հաճախ երբ որ փաստերը գերակշիռեն եւ ուղղակի այլընտրանք էլ չեն թողնում հակափաստարկի կամ մեկ այլ բանի, բայց միևնույն ժամանակ հակառակ կողմը, դիմացի կողմը կամ շարունակում ամենալ այդ իր կարծիքին, իր մտածողությանը եւ որովհետեւ դա կոնկրետ նաեւ հակադարձում է իր տարիների ընթացքում ձևավորված արժեհամակարգի եւ մտածողության այդ տիպի, այդ ձևի, այդ պատկերացման։ Ես մի օրինակ ուրիշ բերեմ, որ պատկերացնենք նաեւ էլի այդ քուասա ծառարկայական ինչի մասին ենք խոսում։ Օրինակ կնոջ նկատմամբ բռնությունը դատապարտելի է, ընդունելի չէ։ Բայց եթե մենք տալիս ենք այս բնդումը, որից հետո մենք տալիս ենք թիվ, միջինում Հայաստանում 8-ից 10 գնասպանության օրինակ հետո շարունակում ենք, հա, դեպք է լինում։ Եվ մենք ակնկալում ենք, որ դիմացինը պետք է ընդունի այս փաստը, ազդվի ու ասի, այո, օրենքում պետք է որոշակի հստակ փոփոխություններ կատարել, նույն ընտանեկան բռնության հետ կապված, քրեականացման հետ կապված եւ այլն, բայց հասարակության ինչ որ շերտ հասկանում է տվյալ, ընդունում է, տեսնում է փաստը, 8-ից 10-ին սպանվում են ընտանեկան բռնության արդյունքում, միջինում մոտ 25-ից 30 երեխա առանց ծնողի խնամքի են նաև, հա, մնում։ Բայց չի փոխվում դրանից վերաբերմունքը։ Ինչ այլ մեթոդներ կան, որ կարող են այդ վերաբերմունքը փոխել։ Օրինակ շատ հայտնի է storytelling ասվածները, կամ պատմասանություն, կամ պատմասացություն կարող է մեկ մարդու դեպքը այնպես ճիշտ հաղորդակցվել, պատմել ու ներկայացվել, որ այդ մեկ դեպքը բերի այդ մնացած այդ տոկոսի խնդիրը նաև լուծի, որովհետև այդ մեկ դեպքով ենք մենք փորձով ենք ցույց տալիս, թե ինչ ազդեցություն կարող է ունենալ ու գուցե վերաբերմունք փոխենք անհատական պատմությունները։ Այո, օրինակ, սա օրինակներից մեկն էր, հա։ Մյուս բանը, որ մի կսեկավ քո ասածի հետ կապված, որ
Քննադատական մտածողությունը մեզ օգնում է կամ գոնե պետք է օգնի կարծրատիպերի դեմ պայքարելու, վնասակար կարծրատիպերի, սոցիալական են նորմերի, որ կրկին վնասակար են կամ դերերի, եւ ընդունված այդ այսպես տրադիցիայի կամ սովորության այդ թվում։ Օրինակ, եթե առավոտյան ամեն օր սև սուրճ ես խմում, սոված տարիներ շարունակ, դու պետք է հասկանաս, չէ՞, օրինակ դա լավ է, թե վատ, եթե կարդացել ես։ Ինչ եմ սա ասում, մենք քննադատական մտածողությունը կարող ենք մասնագիտական առումով կիրառել մի X մասնագիտական կոնտեքստում, բայց շատ կարևոր է ամենօրյա պրակտիկաներում կիրառելը։ Բայց հենց այդ էր ուզում էի տալ, արդյոք դա կիրառելի ինչ-որ կոնկրետ ոլորտներում, թե մեր առօրյա կյանքում եւս իր կիրառելությունը կարևոր ու անհրաժեշտ է։ Ինքը ունիվերսալ, համընդհանուր գործիք է, այսինքն անկախ մասնագիտությունից, առօրյա գործունեությունից մենք ամեն տեղ կարող ենք կիրառել, բայց կան տեղեր, որ կարևոր է, անժխտելիորեն կարևոր է մասնագիտական գործունեության մեջ, բայց պակաս կարևոր չի մեր ամենօրյա պրակտիկայում, որտեղ ամենօրյա պրակտիկաները մենք սովորաբար չենք քննադատական մտածողության ֆիլտրելով անցկացնում, այլ որպես փաստ իրողություն ավտոմատ ձևով ամեն օր սովորության համաձայն անում ենք, բայց բավական է մեկ անգամ մենք այդ մեր մի պրակտիկայի շուրջ մտածենք, խորհենք, քննադատական մտածողության բոլոր փուլերով անցկացնենք ու հասկանանք, հիմա ինքը ունի օգտակար կողմեր, կունենա եւ բացասական, եւ հետո որոշում կայացնել, օրինակ ամեն օր առավոտյան շարունակել սև սուրճը խմել, թե չէ, բայց դա ինչու է կարող, որտեղ մեկ անգամ ես դու անում դա, փաստացի, եւ դրանից հետո դու հա կարող ես ամեն օր չես նստում դրա շուրջ կարդում, մտածում, համեմատում, հա կարելի է ժամանակ առ ժամանակ բարձ տվյալներն ու հետազոտական ինչ-որ բաներ փոխվում են, հա մոտեցումներ, նոր տվյալներ, գիտելիքի հայտ գալիս տվյալ, ասենք երևույթի շուրջ, դրա մասին չի խոսքը, խոսքն այն է, որ եթե մեկ անգամ այդ պրակտիկայի շուրջ դու ֆիլտրել ես, քեզ համար պատասխանը գտել ես, դրանից հետո շատ հեշտ է այդ մի հարցի շուրջ գոնե գիտես, որ դու գիտես եւ դու ընդրություն ունես գիտակցված շարունակելու թե ոչ։ Ահա։ Քննադատական մտածողությունը ինչ-որ ձևերից է բաղկացած, ունի տարատեսակներ եւ ունի փուլեր արդյոք։ Դե իրեն հասնելու ձևերի մասին չխոսենք, որովհետեւ ձև շատ տարբեր, եթե պետք է օրինակ հարցնեմ, դու ի՞նչ նկատի ունես, օրինակ ես առաջին հայացքից կամ առաջին ակնթարթային պատասխանը կարող է լինել ըստ ուժգնության, կարող է լինել քննադատական մտածողության ցածր մակարդակ, զարգացվածության միջին մակարդակ, ավելի բարձր մակարդակ, բայց սրանք ստատիկ փուլեր չեն, ձևեր չեն։ Ես դրա մասին խոսեցի, այսինքն եթե մեկը արդեն ունի քննադատական մտածողության X մակարդակ, դա ենթադրում է կատարողականություն, դու անընդհատ պետք է դա կիրառես քո տարբեր գործունեության մեջ, որպեսզի կարողանաս մկանները քննադատական մտածողությամբ տեղը պահել։ Ահա։ Ուստի դու չես կարող հանգիստ տոնուսը, այո, չես կարող հանգիստ նստել գիշերը քնել, ասել վերջ, ես այսօր ունեմ բարձր քննադատական մտածողություն, վերջի լինում նման բան։ Օրինակ ձևերից սրանք են, որ լինում է ավելի ցածր, միջին, բարձր, ու կան ձևեր, մոդելներ, որոնք օգնում են նախասկանալու, որ մակարդակում է գտնվում եւ օգնելու նաեւ զարգացնել, եւ կամ փուլեր, որոնցով դու պետք է անցնես, բայց դրանք ընդհանրացված են, օրինակ մարդիկ կան կարող են չհամաձայնել, իհարկե այդտեղ նաեւ հենքային գիտելիքն ու մասնագիտությունը կապ ունի, թե ինչ մոտեցում ունեն տվյալ մոդելի նկատմամբ, բայց կան բազային մոդելներ, որոնք իրարում են, ու մյուս կողմից ուզում եմ օրինակը բերել ու հասկանանք, որ այս սուտ չասեմ, թե այս թյուր կարծիքը կա, որ դե մարդը ծնվում է ծնելի քննադատական մտածողության, թե մարդ կամ ունի կամ չունի, եւ սա ես լսել եմ իդեպ տարբեր հեղինակային հեղինակավոր մասնագետներից, չկա նման բան, չի կարող լինել, մարդը ծնվում է եւ ընթացքում սկսում է մտածողության տարբեր ձևերը զարգացնել, հետազոտական հմտություններն է, վերլուծելու հմտությունը, եւ այս ամենը քայլ առ քայլ տանում է մեզ քննադատական մտածողության։ Եվ մյուս թյուր կարծիքը, կամ որ պետք է հստակ իրարից տարբերել, մարդ կարող է ունենալ եւ երևի ունի քննադատական մտածողության X մակարդակ, բայց հարց է, որ արդյոք ամեն հարցի շուրջ ինքը կիրառում է դա, պետք է կիրառի, թե չէ, դա էլ հարցի ուրիշ կողմն է։ Օրինակ, թուր կարծիքա, դե որ եթե ակադեմիական ոլորտի մարդ է, պետք է քննադատական մտածան բարձր, ամենաբարձր մակարդակ ունենա,
լավ կլինի, որ ունենա։ Եվ կիրառյան ընդհատ, բայց տարբեր առօրյայում ակադեմիական դեպքեր կարող են գրանցվել, որ նույն ակադեմիական ոլորտի համայնքի ներկայացուցիչը լինի, շատ կարծրատիպային, ավանդույթի համաձայն շարունակի ինչ-որ նորմերի հետևել, կամ օրինակ, մասնագիտական օրինակ բերեմ, եթե թույլ տաս, վերջին մեկ տասնամյակում շատ տարածված է նաև խաբեությունը գիտական այդ ոլորտում։ Խոսքը չի գնում ամեն այդ գրագողության և նման բաների մասին, խոսքը գնում է, որ կան X կազմակերպություններ տարբեր երկրներում, որոնք զուտ շահույթ են հետապնդում և շատ լավ հասկացել են ակադեմիկների, այսպես ակադեմիական ոլորտի մարդկանց նաև հոգեբանությունը, իսկ իրական գիտնականը կամ հետազոտողը կամ դասավանդողը նստած լուր իր գործն է անում, բովանդակություն է ստեղծում, հաղորդակցում է իր համայնքի տարբեր դերակատարների ու շահառուների, շահագիտների հետ, ու որոշ հարցերում կարող է նաև ու ավելի միամիտ լինել։ Բայց ի՞նչն է հետաքրքրում, եթե դու դասավանդում ես, գիտելիք ես ստեղծում, հետազոտություն ես անում, ուզում ես հարթակներ գտնել տարբեր, որտեղ նաև կներկայացնես, օրինակ, գիտաժողովներ, սեմինարներ, աշխատարաններ, workshop ասվածները, ու տարբեր կան ցանցեր, կազմակերպություններ, տարբեր երկրներում ստեղծված, որ շահույթ հետապնդելով, շատ լավ սա իմանալով ու հաշվի առնելով, ստեղծում են կեղծ հարթակներ, հստակ ալգորիթմերով գտնում են գիտնականներին, որտեղ մենք օրինակ ունենք հարթակներ, որ գիտական հարթակներ են, կրթական, և խրախուսվում է, որ նույն գիտնականներն ու գիտնական ընդհանուր, հա, հասկացում, որ ասենք գիտական համայնքի ներկայացուցիչները գրանցված լինեն այդտեղ։ Բայց բավական է դու մեկ մի տվյալ քեզնից արդեն թվայնացրեցիր, դրեցիր արցանդ, վեր, դու որպես այդպիսին էլ դու չես կարող, այդքան էլ կառավարելի չի, կամ ամբողջությամբ կառավարելի չի քո մասին տվյալները։ Ալգորիթմերով շատ հաճախ գտնում են այդ նույն մասնագետներին, կովազների միջոցով է բերում իրենց էջերում մեյլային տարբերակով և հրավիրում են աշխարհահռչակ կամ շատ հայտնի հեղինակություն վայելող այսինչ գիտաժողովին, ասում են պետք է դիմեք, բայց շատ լուրջ պահանջներ են ի դեպ ներկայացնում նույն կոնֆերանսի համար, հա, աբստրակտը պետք է լինի այսպես, իրանք շատ լավ տիրապետում են այդ նյուանսներին և լինում է, որ նույն համայնքի ներկայացուցիչներ են աշխատում իրենց հետ կամ նախկին աշխատակիցներ և դրում են հստակ ակադեմիական խիստ պահանջներ, որ և տարբեր խոստումներով, տպավորություն թողնելով, աբստրակտները կարող են ուղարկել, հետ կալ որոշ ժամանակ հետո լուրջ այսպես նենց կոմենտներով, որ պետք է սա ուղել, այս խեղճ մարդիկ նստում են, ուղում են, հետ են ուղարկում, իրենց խոստանում են, որ պետք է այդպես ազդեցության բարձր գործակից ունեցող ժուրնալներում, ամսագրերում գիտական կտպագրվի, գնում է գիտնականը, ակադեմիական համայնքի ներկայացուցիչը և ինչ է տեսնում, X ինչ-որ մի հատ տեղ, մի երկրում, ու այս ամբողջը լավ մտածած է, այսինքն ինքը ամբողջությամբ իրական գիտական այդ սեմինարի և գիտաժողովի ֆորմատին համապատասխանում է, հրավեր են ուղարկում, վիզա են ստանում, գնում են այդ վայրը, որտեղ անցկացվում է, մեկ է տեսնում են, օրինակ, ենթադրենք լեզվաբանության ոլորտից, բացի լեզվաբաններից ֆիզիկոսներ կան, այսինքն այդ գտել է ցանցը տարբեր մասնագետների, ուղարկել է հրավերը կամ սպոնսոր եղած այդ գովազդով բերել է նրանց էջ, դիմել են, մի վայրում հավաքել են, անդ ինչն է պայմանը, անդամավճարներ են ուզել դրանց համար, ֆիզիկոսա, մաթեմատիկոսա, լեզվաբան, բոլոր իրա հետ նստած են, չեն հասկանում ընդհանրապես ինչու են հայտնվել բոլորը նույն վայրում, լուրջ դեմքերով, բայց կաշկանդված գնում են, ներկայացնում են իրանց տեզիցները կամ ելույթները, ու նստում են, բոլորը կող են, սերտիֆիկատը ստացան, բայց տարակուսանքի մեջ։ Սրանք կեղծ ցանցերն են, որոնք վերջի տասնամյակում, հատկապես 5 տարին վերջի շատ ազդեցիկ են գործունեն։ Շահույթը, անդամավճարներով իրանք դու որպեսի մասնակցես այդ գիտաժողովին, դու վճարում ես դրա համար, բայց դու հայտնում ես ոչ թե իրական ակադեմիական աշխարհում, հարթակում, քո ցանկալի, բաղձալի, այլ կեղծ, որը գումար է աշխատել։ Ինչ կիրառել էր քննադատական մտածողություն, երբ որ ստացել էր հրավերը։ Կարծում եմ առնվազն որոնում պետք է արվեր այդ կոնֆերանսի կամ համաժողովի մասին։ Ենթադրենք արել է։ Եվ ինչ հետադարձ կապ օրինակ կլինի կամ ինչ են ասում մարդիկ, ովքեր մասնակցել են արդյոք։ Ինչ են մարդ։ Հա, որովհետև գոնե, եթե առաջինը չի, իհարկե բնավար դա առաջին անգամ կազմակերպում, բայց եթե էլի է կազմակերպվել, ինձ թվում է արձագանք նաև կլիներ նմանատիպ մասին։ Ես սա իրական դեպքի մասին եմ ի դեպ խոսում, այդ թվում իմ կյանքում էլ ա եղել, բայց ես բացահայտել եմ դա շատ ավելի վաղ փուլում։
Բայց ես օրինակ ոնց եմ բացահայտել, նույն քո ասած տարբերակը ու շատ հետաքրքիր էր, քանի որ ֆակուլտետը եւ ես այս բանին այստեղ չէի գտնվում, երկրում չէի, այդ արտերկրում էի, քանի որ ֆակուլտետը ու ինքը թիրախավորված գտել էր տարբեր ֆակուլտետների ու ախոսքը գնում է նաեւ այդ բանը, ես Օքսֆորդի համալսարանում հետազոտություն եմ անում, այսինքն ինքը թիրախավորում է կոնկրետ համալսարանի հեղինակություն ունեցող, որ մտքի ծայրով չի անցկացնի նույն ֆակուլտետը, որ կարող է նման ինչ-որ ծուղակում հայտնվել, հա? Ու ֆակուլտետից երեկել տարբեր երիտասարդ հետազոտողներին առաջարկ, եւ որ մենք հայտնվել ենք այդ հարթակում, ես տեսել եմ ամենակրկին հեղինակավոր բուհերի ներկայացուցիչներ, ինչեւ ամենատարբեր աշխարհական այդ դիրույթները ծածկող, այդ թվում Երևանից էլ մենք ունեինք մարդ, ով ֆիզիկոս էր, ու ինքը նստած չէր հասկանում ինչ գործ ունի մնացած մասնագետներ հետ, բայց ես ինչպես էի հայտնաբերել, որ ուղղակի անդամավճարը արդեն նախորոք գնացել էր, այսինքն տեղեր կա, դու պետք է շատ հստակ լինես, որ երբ որ քո աբստրակտը ընդունվեց, որոշ ժամանակ տալիս է քեզ, որ դու անդամավճարը նոր վճար ես, չէ, ավելի շուտ չի, այս դեպքում նյուանս կար, որ դա էր ինձ մտահոգում, առաջի կետը դա եղա, իսկ ինչին անդամավճարը ավելի շուտ ուզում մինչև վերջնական հաստատելը, բայց դե ֆակուլտետը փոխանցել էր մի քանիսի համար, մենք ասում ենք այդ թվում օգտվելով առթից մեր մյուս գործերով հայտնվել էինք Ցյուրիխում, Ցյուրիխի համալսարան գնացինք, մեր մյուս գործերը առաջ տարանք, բայց ինչներ կարևոր, քո ասացի պես դու նշեցիր, օրինակ եթե առաջին տարին չի նշվել էր կարծեմ գիտաժողովի ամենամեծ 4-րդ գիտաժողովներ, ես այդ զննարկի չում փնտրեցի եւ չգտա 3-րդ տարվա, 2-րդ առաջի տարվա, այսինքն ինքը պայմանական թիվ էր դրված, հետո իրանք օրինակ վայրը, որտեղ պետք է անցկացներ գիտաժողովը, փոխեցին 2 անգամ, ես գտա իրենց LinkedIn-ում գրանցված հասցեով Google-ում եւ 2 տարբեր հասցեներ, դու մտածում ես կարող է կազմակերպությունը մեծ է, տարբեր տեղեր, բայց հրավերի մեջ 3-րդ ուրիշ հասցեր նշված գրանցումա, որը ոչ մի տեղ գրանցված չէր, այս նյուանսներ էր, բայց ես ձեզ հավատացնում եմ մնացած դեպքերը, այդ սենց աբստրակտը շատ խիստ գրաքննության, գրախոսության ենթարկելի եւ այլն, դա եղել է, բայց ինչ ենք տեսնում, ես շարունակում եմ իմ տեղացի եւ միջազգային գործընկերներ, եւ շատ ազատ եմ պատմում այս դրա մասին, որտեւ փորձի կիսվել է եւ շատ կարեւոր է ինֆորմացիայի գիտելիքի հարստացման տեսանկյունից, մասնակցեցիր, թե չգնացիր։ Օ, դա ուրիշ պատմություն է, երևի մեր եթերը դրա համար չի, եթե շատ հետաքրքիր, որտեղ ես մասնակցեցի, որ չի պետք ամասնակցեմ, եւ իմ այդ սահիկը, սահիկաշարը, որ պատրաստել էի, ամբողջությամբ նվիրված էր իրենց կազմակերպության, այսինքն սահիկը պրեզենտացիան է, պրեզենտացիան, որը պետք է լիներ, ես հետազոտություն էի կատարում այդ ժամանակ, սիրահայ կանանց իրավունքները, գենդերային հարցերը չէ այլն, եւ աբստրակտը այդպես էր գնացել, դե եթե իրանք խափում են, թող բարի լինեն, ամբողջ համայնքի առաջ պատասխան տան, եւ որ եկավ իմ հերթը, ասացի ես Սահիկաշար ունեմ, դրեցի եւ սկսեց ներկայացնում իրանք մասին, որ ծանոթացեք, սրանք խափեպաներ են այս կազմակերպությունն է, իհարկե բոլորը հասկացան արդեն որտեղ ենք գտնվում, որից հետո մոտ կես ժամ, 1 ժամ տևեց, իրանք ուղակի օդը ծնդեցին, չկային, արդեն գնացել էին։ Հա, դե մենք հետո մեր խմբով արդեն անցանք մեր մյուս գործերի, բայց դե ես էլ որոշեցի, որ գոնե այդ հարթակում հավաքված մարդիկ իմանան ինչ մասին են, որտեղ են հայտնվել, ինչ են պատմում։ Դե հա, բայց ասած նաև, որ ես մինչև հիմա էլ տեսնում եմ իմ գործընկերներից, այ ասում տեղացի միջազգային մասնագետներ նման հրավերներ, ոչ նույն կազմը, տարբեր են, շատ են։ Օրինակ Facebook-ում են դնում, ինձ առանձին են գրում, որ ստացել են ասել, ու շատ ոգևորված, որտեվ իրանք շատ շոյված են, չէ՞, նաև սկում, որ իրանք հատուկ են գտել, հրավիրել են, չէ, սա իր ասածս, որ լինելով այս ակադեմիական համայնքից, մենք ունենք եւ պետք է ունենանք քննադատական մտածողության բարձր մակարդակ, բայց ոչ միշտ ենք կիրառում, կան տեղեր, որ հույզերը ավելի մեծ դեր են կատարում, կամ դե մտկովը չի ասում, որ դեր խաղում է, հա, ուտածը լուրջ տեղից է կամ հա հա առաջարկողն է, առաջարկողն է կամ առաջարկողը լուրջ տեղ է առաջարկում, դժվար, օրինակ Օքսֆորդի համալսարանը խփել, չէ, այս ամբողջը միֆ է, մենք այնպեսի դարաշրջանում ենք, որ ընդհանրդ ստուգման, հաստերի ստուգման, տվյալների ստուգման, հրավերի ստուգման եւ տարբեր բաների ստուգման կարիք ունենք, հա։ Քննադատական մտածողությունը ինձ հետաքրքիր է, որ իրավիճակներում առասարակ կիրառել, կա ինչ-որ ոլորտներ, որտեղ ուղղակի անիմաստ է դրա կիրառությունը կամ
նա նշեցիր, որ ակադեմիականը ենթադրվում է, որ ավելի խիստ կիրառման կարիք ունի եւ ավելի հաճախ այդտեղ պատում, բայց կյանքի այլ ոլորտներում վստահ եմ, որ եւս կիրառվում է, կա ոլորտներ, որ ուղղակի անիմաստ է, օրինակ այդտեղ քննադատական մտածողությամբ մոտենալ ինչ-որ հարցերի։ Նայած, հիմա շատ աբստրակտ է երևի հարցը, բայց կփորձեմ հասկանալ մասնագիտական գործունեության տարբեր փուլերում կամ տարբեր ընթացքում ինքը ժամանակ առ ժամանակ մենք դա էլ ամիֆ, արի Ղազարյան հասկանում, որ մենք չենք կարող չէ աշխատներս բացել, միացնել քննադատական մտածողությունը մինչև ուշ գիշեր, երբ որ պարկում ենք քնելու, այդպես էլ չենք կարող լինել մարդ արարածը վերջ-վերջով, մենք ասացինք էլի, մենակ այդ ռացիոնալ խիշ չոր օբյեկտ, հա, դա չի լինելու, բայց ժամանակ առ ժամանակ դու պետք է դա ունենաս եւ ունենաս այն հմտությունը, երբ ես կիրառում, ինչքան ես խորանում, որտեվ այստեղ էլ տեղեր կան, նույն այդ փուլերը, որ ասում են մոդելներ կան, ամեն մոդելի ամեն փուլ ենթադրում է հարցեր, ու թե ինչքան ես դու խորանում այդ հարցերին, էլի դու ինքդ ես որոշում։ Մասնագիտական գործունեության մեջ հարկավոր է ու նայած դաշնել, այսինքն եթե ես օրինակ ակադեմիական ոլորտից եմ դասավանդում եմ, դա ինձ օդ ու ջրի պես պետք է, դա պետք է ուսանողներին եւ ես իրենց հետ միասին պետք է այդ հմտությունը եւ զարգացնեմ եւ դրա միջով հետո առաջ անդադ գնանք։ Դա ուղղակի անհրաժեշտություն է։ Բայց կարող է լինել մեկ այլ ոլորտ, կյանքի ինչ-որ բերումով, չգիտեմ, որտեղ օրինակ ստեղծարար մտածողությունն է պետք, ու քննադատականը չեմ ասում լրիվ ենք անջատում, բայց ստեղծարարը գլուխը բարձացնում։ Այս դեպքում քննադատականը հանգիստ նստած բազմոցին հանգստանում է մի քիչ կոնե, հա, շնչակաշում։ Բայց ամենօրյա կյանքում էլ է պետք, ու էլի դա ասում, որ միֆա, որ ծնված օրվանից չի ունենում մեկը, բայց լավ կլինի, որ փոքր ժամանակվանից սկսած երեխայ, մենք ասացինք, չէ՞, օրինակ տարբեր հմտություններ է ենթադրում, ինֆորմացիա հավաքել, հարցեր տալ, վերելուծել, համեմատել, այս բոլոր հմտությունները վերջի վերջում մենք փոքր վաղ ժամանակ մանկության հասակից երեխաների մոտ սկսում ենք զարգացնել։ Ну, գոնե պետք է սկսենք զարգացնել։ Ես հավատացած եմ, որ իծնը մենք ունենք որոշակի հակումներ, օրինակ տեսնում ենք, որ սույք երեխաներից մեկը ունի բացարձակ լսողություն, դա իծն է իր մոտ, օրինակ, կա, առկա է, իսկ մյուսը, օրինակ, ունի շատ սահուն խոսք, իտարբերություն։ Խոսքը սոցիալական է։ Բայց երկուսի հետ էլ հավասար աշխատանք, օրինակ, տարված լինի, բայց մեկի մոտ ինչ-որ ընդունակություններ կան, որ անհատական առանձնահատկություններ, օրինակ մեկի վերլուծական այս հատկանիշը ավելի շատ խորացված է, մյուսի մոտ օրինակ կոգնիտիվ հատվածն ավելի զարգացած, բայց հավատացած եմ, որ աշխատանքի ներդրման արդյունքում կարող ես նաև զարգացնել մեկ այլ ոլորտը, որը մեկ այլ բաժինը մտածողության, որը կարծում ես ավելի կաղում է կամ կարիք ունի ավելի շատ զարգացման։ Դու խոսում ես անհատական առանձնահատկության մասին, համաձայն եմ, այսինքն կան անհատական առանձնահատկություններ, մարդ ու նախասիրություններ, բայց դրանք էլ են շերտավորված, հա, վերջի վերջո։ Օրինակ դպրոցում աշակերտը ընդհանուր առմամբ լավ է, մեկ է մի պա սկսում է, չգիտեմ, լեզվից, անգլերենից օրինակ, լավ չլինել, թերանալ եւ այլն, ինչի հետ ենք կապում, ասում ենք դե նախասիրությունը փոխվեց եւ այլն, իրանք շերտավորված են, կարող է նախասիրությունը փոխվել, բայց կարող ենք ավելի հետ գնալ, հասկանալ իսկ ինչու փոխվեց, այդ ինչ մի x պայման է եղել եւ միջավայր, որ փոխվի, գուցե ուսանողի կողքի 15-րդ ինչ որ վարքագծի արդյունքում, ուսուցիչ չի վարքագծի կամ վերաբերմունքի արդյունքում, սրանք է շատ հարաբերական են, էլի իրականում պետք է շերտերը փորձել բացել ու անհատական աշխատանք տանել, բայց եթե հետ կան քննադատական մտածողությունը որպես ունիվերսալ գործիք, իր գործիքակազմով, ինքը այն գործիքն է, որ բոլորի համար կիրառելի է եւ կարող է կյանքի տարբեր կողմերը լավացնել, որտեղ դու դառնում ես ինքնուրույն եւ չես մնում կամ հենվում ուրիշի կարծիքին, սպասում ուրիշը կարծիք կասի, դու դրա հետ կամ կհամաձայնվես կամ չես համաձայնվում, դու ինքդ ես ինքնուրույն դառնում որոշողը, ինչ որ այդ պահին x հարցերի շուրջ քեզ համար, հա, որոշողը այդ խնդրի կամ լուծման եւ այլն եւ այլն։ Իսկ հարցեր, ասացիր, ինչ հարցեր կան, որոնք կիրառելի են քննադատական մտողության տեսանկյունից։ Տես, մոդելներ կան, ու սա ինչքան էլ մենք ասում ենք, դե մտածողություն է, աբստրակտ երևույթ է, չէ, իրականում կան մոդելներ, որոնք զարգացնում են քննադատական մտածողությունը, եւ տարբեր
հեղինակներ, տարբեր մտածողներ այդ հարցի շուրջ մտածել են։ Եվ օրինակ նաև ինստիտուտներ, այ դրանցից մեկը ինձ համար թերևս շատ ընդունելի ու տարածված, ես այսպես ինտենսիվ տարբեր տեղեր եւ խոսում եմ դրա մասին եւ իմ ուսանողների հետ եւ կիրառում ենք տարբեր կյանքի տարբեր փուլերում, լիցիա, բրիտանական լիցիա մալսարանի կողմից մշակված բազային ամենապրիմիտիվ, այսպես ասեմ, մոդելն է, լավ առումով պրիմիտիվ, ոչ բարդ, որտեղ ավելի բարդ մոդելներ կան, որոնք ինչ-որ տերմինոլոգիա են ենթադրում եւ այլն, որի հետ մի քիչ դժվար է աշխատել նաեւ, բայց այս բազային մոդելը ենթադրում է 3 պարզագույն փուլ կամ մակարդակ. Նկարագրական, վելուցական եւ գնահատողական կամ գնահատման փուլ։ Եւ այս փուլերի յուրաքանչյուրն է ենթադրում այդ քո ասած այդ հարցերը։ Օրինակ, պատկերացրու, քեզ puzzle-ն տվեց խճանկար, դու պիտի հավաքես, չէ՞։ Դու պետք է որոշակի տեղից սկսես։ Ճիշտ է, ու կառուցելով, ասեղնագործելով սկսես այդ ամբողջ պատկերը ստանալ։ Դա էլ ասրա տիպի մի բան, ասում է, որպեսզի խնդրի հետ կապված, երևույթի հետ կապված puzzle-ը հավաքվի, ենթադրենք սկսենք առաջին փուլից, խրախուսումա, որ առաջին փուլին նկարագրականը։ Նկարագրական պատկերն ես քո խնդրի հավաքում, որի համար ինչ հարցերս քեզ պետք է լինեն, առաջին հարցերը մակարդակի, ինչ հարցերի փորձենք պատասխանել այդ իրավիճակում։ Հա, այսինքն լսել ես օրինակ մի պնդում, արի նենց թարմ առարկայական մի հատ օրինակ վերցնենք, վերջին ամիսներին բումեր, չէ, աղը արգելվում էր կամ պետք էր արգելել ռեստորաններում, սրճարաններում, հա, տնտեսվարող սուբյեկտների համար, չէ, այդ օրենքներ։ Հա, հիմա այդ պնդում ենք լսում, որ պնդում են, չէ, այ պետք է աղ արգելել, որովհետև առողջության համար տենց ճիշտ է։ Հիմա սենց մի բան ձևակերպում տվեց ես բան։ Ոնց վարվում է սրանից առաջին բուրն հարցեր եմ ունեցել մտ առաջացած։ Ինչ հարց, առաջին հարցը։ Ինչու՞ նախ, ինչու՞ ես առաջին հարցը ինչու՞ն է։ Երկրորդը ով է ասել, որ այդպես է, որտեղից ենք այդ ինֆորմացիան ստանում, ինչքանով է դա արդարացված այդ պնդումը, ինչքանով է հավաստի, ինչքանով է ճիշտ։ Այս քո 3 հարցը իրականում 3 փուլերին վեր, բայց շատ խառը տվեցի։ Առաջինը նկարագրելու համար, որ հասկանանք, նկարագրենք իրավիճակը, պիտի հասկանաս ով է ասում դա, որտեղից է գալիս։ Այսինքն այն հարցերը նկարագրական փուլի համար, ով կամ ինչ կամ ով եւ ինչ, երբ, երբ ասվել, որտեղ, որտեղ ասվել, ինչ միջավայրում, որտեղից է գալիս դա։ Դու սկսում ես այդ փուլերը, այդ հարցերը փորձել գտնել, ինֆորմացիա է սկսում հավաքել։ Է հավաքիր, որտեղից, Facebook-յան գրառումներ, ենթադրենք, օրենսդրական այդ նախագիծներ, թե կառավարության որոշումներ, այս բանը անկեղծ չեմ ասում, հիմնավորումը որտեղից էր, որտեղից էր հիմնավորումը, աղբյուրներն ես գուցես ստուգում, սկսում ես աշխատել աղբյուրների հետ, հա, որտեղից ստացա, հետո տարբերակում ես, այդ ինչ որ հավաքեցիր, մեկը գրառում էր, այդ տվյալ էր, թե ինչ որ մեկի կարծիքներ, կառավարության որոշումը, որ կար հիմնավորում է դրած, ստույգ էր հիմնավորումը, ինչ օրինակներ աշխարհ, տարբեր աշխարհի հետ լավագույն փորձի ինչներ ուսումնասիրված, բավարար էր թե չէ։ Դու առաջի այդ նկարագրական իրականում փուլը ով, որտեղ, այդ շատ հայտնի է, որ խաղ անգամ կա կամ լրագրողական հարցեր են երբեմն ասում, հա, ով, ինչ, որտեղ, երբ, վերջ։ Դրա հաջորդ փուլը, որ սկսում ենք արդեն վելուցության փուլ մտնել, արդեն պատասխանում ենք 2 կարևոր հարցերի, երբեմն նաև 3, ինչու, ինչու պետք է դա տենց լինի, փորձում ես քո եղած ինֆորմացիա հիմա վրա գալ, ինչու-ին, ինչպես դա պետք է իրագործվի, ո՞նց են հսկելու, որ հիմա աղ կա թե չկա։ Որտեղ այստեղ կարևոր է, որ մենք, այո, որտեղ դու փաստորեն են տալիս ես գնահատական, որ ոչ միայն կարևոր է այդ, որտեղ ինչու է կարևոր, ասում ես հալավ կարևոր է, որովհետև ինձ համար գտա ինֆորմացիան, այլ ինչպես է դա իրականացվելու, ու դու կարող ես վերջում ունենաս պատասխանը հետևյալ ձև, երբ որ կաս գնահատման փուլ, այսին լավ, երկրորդ փուլում ինչու, ինչպես եւ ինչ կլինի, որ ինչ կլինի, որ շարունակես փորձել դրան էլ պատասխանը գտնել, երրորդ փուլը, երբ որ ունես նկարագրական փուլը, պատկերը եւ վելուցել ես, գալիս ես գնահատման փուլի, դատողություն անելու, եզրակացություն, եւ կարող է քո պատասխանը կամ եզրակացությունը մի քանի մասերից բաղկացած լինել։ Այո, կարևոր է,
որ աղը կչացվի ընդհանրապես մեր ռայոնից դուրս գա կամ կչացվի, որտեղ առօրյա մենք չափաբաժինը կարծեմ օրական 5 գրամներ, եթե չեմ սխալվում, մենք ավելի շատ ենք այդ ավանդույթի համաձայն, որ նստում ենք, սկսում ենք լցնել, չէ՞։ Հիմա բայց երկրորդ մասը, կոմոդ կա բայց, կարևոր է, բայց մեխանիզմները չկար վերահսկելու, չէ՞, թե ինչպես են այդ աղը դրվեց, թե չդրվեց օրինակի համար։ Եվ այնտեղ մի հատ էթերություն կար, մենակ աղն է վտանգավոր, բաշակարը։ Օրինակ, երբ որ ես այդ համապատասխան բանը փորձում եմ ինձ համար հասկանալ, ես տեսա, որ օրինակ նույն Բրիտանիայում, կարծեմ անգամ 2008 թվականին, տեսեք ինչ քան ավելի էլի, բա նույն օրենք անցկացվել էր, բայց աղի եւ շաքարի համար։ Եվ ոչ թե տնտեսվարող այդ սուբյեկտները, որ կիրառում են, այլ արտադրողի վրա էր, ավելի մի վաղ փուլում էր փորձել կանխել։ Օրինակ գազավորված ըմպելիքները, որտեղ 5 գրամի օրական փոխարեն կարծեմ 4-5 անգամ գերազանցում է քանակը, իրենք ավելի շատ հարկ էին վճարելու դրա համար։ Արդյունքում այդ գազավորված ըմպելիքների արտադրողները նվազացրեցին 1-2 տարում։ Այսինքն ինքը ավելի իրական էր, այլ ոչ թե զուտ ուղակի որոշում էր կամ օրենք էր, հա։ Ես վերջում այդ Facebook-յան տարբեր էմոցիաների գրառումներից եւ որոշումից հետո քննադատական մտածողության միջոցով կարողացա դուրս բերել ինձ համար որոշում ու եզրակացություն։ Լավ է, պետք է նման օրենք ունենալ, բայց մեխանիզմները չկան վերահսկման, ոնց ես վերահսկելու, սիստեմատիկ։ Երկրորդ, թերի է, որովհետև բացի աղից գոյություն ունի նաև շաքարը։ Եվ մինչև տնտեսվարող սուբյեկտներին անդրադառնալը լավ կլինի, եթե կառավարությունը օրինակ մտածի արտադրողների արդեն արտադրման փուլում կանխելու մասին։ Եվ իհարկե այնտեղ մեկ էլ մյուս փուներ հաղորդակցելու, ավելի լայն հանրությանը կրթելու, հաղորդակցելու, դա էլ էր բացակայում։ Ուղղակի որոշումը դրված էր, և ոչ մի առանձնապես ջանք չկար, որ հանրությանը կրթեր այդ ուղղությամբ։ Այսինքն ինձ համար սենց այս 3 փուլերով եւ հարցերով, ով որտեղ եւ ինչ եւ ինչու ինչպես եւ վերջում է հետո, ինչ ստացա, այս է նա ամենապարզ պարզագույն հարցերը, բայց տեսեք մի փոքրիկ գրառում էր եւ մի որոշում էր կարեւոր, բայց տեսեք ինչ կարողացանք դուրս բերել մեզ համար։ Հենց խոսակցության ամենասկզբից դու նաև նշում էիր քնահատման մասին, որը վերջում քնահատողական եզրակացություն ես դու կատարում, ու նաև դրանով պայմանավորված իմ ես հարցն եմ ուզում տամ՝ քննադատական, քննական, ես գիտեի, որ դու այդ հարցը տալու ես, որովհետև ես ունեի հյուր ոչ վաղ անցյալում, ու իր հետ խոսում ենք դիտարկումից ու դատողությունից ոչ բռնի հաղորդակցման կոնտեքստում, ու դիտարկում եւ դատողություն, դատողություն, արդյոք դա փուլերից մեկն է, առաջնային փուլն է, երբ որ դու ինչ-որ իրավիճակ ես բախվում, արդյոք պետք անես դատողություն, թե պետք անես դիտարկում, ավելի պասիվ թե ակտիվ դիրքերում լինես եւ դատես որպես ջաջի իմաստով, թե ուղակի կողքից տեսնես իրավիճակը եւ անես քո դիտարկումը դրա հետ կապված։ Երբ որ ասում ենք քննադատողական, դատել իմաստն ենք վերցնում, արդյոք ունենք բարոյական, այսպես ասած, կարողություն կամ ունակություն կամ պատասխանատվության այդ նման չափաբաժին, որպեսզի մենք դատողություն անենք քննելուց բացի, արդյոք ճիշտ բառը ընտրված, երբ որ ասում ենք critical thinking եւ թարգմանում ենք հայերեն քննադատողություն։ Ճիշտ ասած թարգմանենք քննադատել։ Քննադատել, չէ՞, քննադատական մտածողություն, ու հա, խնդիրներ եղել են, այդ թվում ես որ բառերից ընտրել, մասնագետներ եղել են ասել են քննել, բայց որը ըստիս գործի կեսն է, քննեցինք, հետո ուսումնասիրեցինք, դատել, որը բայ որպես առանձնացնում են, հա, քննել եւ դատել, դատելու հետ է կապված, հիմնական նեգատիվ իմաստով, բայց ես դատելը չէ, դատողականությունն է, եւ ես թողինձներ են մայրենի մասնագետները, որ շատ բարթացնում եմ, պրագմատիկ չեմ, այսինքն քննադատողական մտածողությունը ծայրահեղ մտածում եմ, բայց այստեղ ավելի պարզ է, մարդիկ հասկանում են, որ քննադատական մտածողությունը բացասական նրբերանգ չունի, որտեղ շատ հաճախ այդ առաջին, հենց ասում ես, օրինակ եղել է իմ ընկերներից մեկը, վերջերս խոսում էինք, ինքը սպասարկման ոլորտում է աշխատում,
ու մեկի ասեց, այդ քննադատական մտածողություն է, ծանր մի այդպես մի բան է, հիմա այդ ի՞նչ է։ Երբ որ ես փորձեցի իր օրինակով բացատրել, այսի օրինակ տես, քեզ բերում առաջարկում են X նյութ, որը պետք է կիրառես քո հաճախորդների վրա։ Դու միանգամից վերցնում ես, չէ, ասի, բա ի՞նչ ես անում։ Դե դրա մասին մի հատ կարդում եմ, որոնում եմ, գտնում եմ, սեմինարի եմ գնում, աչքովս տեսնում եմ, թե դա ինչ ազդեցություն ունեց, հետո որոշում եմ կայացնում։ Դե ասի փաստորեն, քեզ առաջարկել են մի բան, ու դու պիտի որոշում չէ կայացնես։ Դրա համար գտար ինֆորմացիա տարբեր տեղերից։ Կարդացիր, գնացիր սեմինարի, աչքովը տեսավ, փորձը տեսար։ Դրանից հետո սկսեցիր վերլուծել, պարզվեց, մեկի վրա մի քիչ ուրիշ էր էֆեկտը, ազդեցությունը, մյուսի վրա մի քիչ ուրիշ էր, դու դա վերլուծեցիր, հետո որոշում կայացրեցիր, որ դու կարողանաս ընտրել հիմա, քանի հատ պատվիրես այդ նյութից քեզ համար։ Ա, ասեց, էտա, դա շատ կարևոր բան է, ինչ հետաքրքիր է։ Բայց ասեց բառը, երբ ասում ես լսում եմ քննադատական մտածողություն, միանգամից վանում է, ծանր է թվում ու նեգատիվ։ Այո, եթե դու մասնագետ չես, ով աշխատում է այս կոնցեպտի հետ այս դաշտում, առաջի տպավորությունը բացասականն է, բայց չէ։ Ինչ անել, կամ շատ խոսել դրա մասին, որ մարդիկ կրթենք, կրթվեն, տեղեկատվությունը շատ լինի, կամ օրինակ խաղալ բառերի հետ, քննադատողական մտածողություն, որ ես հասկանել եմ, ասում լեզվի պրագմատիկ առումով ճիշտ չի, բայց կարևոր հարց էր, որտեվ ես հենքային գիտելիքով եւ մասնագիտությամբ նախ եւ առաջ լեզվի մասնագետ եմ, լեզվի, հայ լեզու եւ հաղորդակցություն, ու ես հասկանում եմ, որ մենք լեզվի կիրառությամբ ոչ միայն մենք իրականություն ենք արտացոլում, այլ իրականություն ենք սոցիալական ստեղծում։ Ու ամեն անգամ, երբ որ մենք մեր մտային կատալոգից փորձում ենք մի հատ բառ ընտրել, այս բառը ասենք, թե այս։ Մենք այդ ընթացքում վերջ-վերջո ցույց ենք տալիս մեր վերաբերմունքը այդ երևույթների նկատմամբ։ Ամենապարզ ու իմ սիրած օրինակն է, ես միշտ այդ օրինակը սիրում եմ վերել, ինքը իհարկե կապը մթագնաց այ իմաստը, բայց լուսամուտ եւ պատուհան, չէ՞, միտեղ լույսը մտնում ան է, ստենց հանգիստ սպասում ես, պատուհանը շատ անհանգիստ ու պատը կտրում ու դուրս ես գալի, բայց երկուսն էլ պիտի որ նույն բանը նշելու համար են, կամ չգիտեմ, մեկը կյանքից հեռանում է, քանի հատ ձև կա ասելու կյանքից հեռանալ, մահանալ, ավելի վատ ձևով նաև արտահայտվել, ոտքերը տնկել, ասացվածքով ասենք, լավ, դարձվածքային բարակապակցությամ թեկուզ, բայց հա, դարձվածքային ձևով կամ երբեմն ավելի գրեհիկ, բայց ասածս այն է, որ մենք ամեն անգամ, երբ որոշում ենք ինչ-որ երևույթի վերաբերյալ շուրջ խոսել, մենք նաև մեր վերաբերմունքն ենք ցույց տալիս, որտեղ արտահայտում են մեր կարծրատիպերը, չէ՞, մեր աշխարհընկալումը, աշխարհի նկատմամբ, մարդկանց նկատմամբ հարաբերություններ, ու ես առնում շատ կարևոր անդրողական լինել ու բարերի հետ աշխատել, ու եթե մենք ունենք խնդիր հիմա մեր իրականության մեջ քննադատական մտածողությունը յուրացնելու, այսպես կիրառելու, որովհետև նաև բառը անծանոթ է, ուրեմն մենք լավ չենք կիրառել մինչև այդ, ուրեմն պրակտիկան երևի չի եղել, խորթ է եղել, սա մենակնադատականի մասին չի, տարբեր եզրույթների մասին է, եթե մենք այդ եզրույթը չունենք կամ ընկալման հետ դեռ խնդիր կա, ուրեմն դեռ խորթ է, դեռ հասարակության մեջ այդ պրակտիկան կիրառման չի եղել, ու մենք պետք է, որպես էլի մասնագետներ, բառերի հետ սկսենք տենց ակտիվ խաղային աշխատել, որ կարողանանք։ Ես ամեն դեպքում մնում եմ իմ մոտեցմանը, որ այդ դատողականություն երևույթը ես դիտարկման տեսանկյունից ավելի կնախընտրեի։ Ոնց արվան։ Դիտարկման, չգիտեմ, շատ բարդ է, ինչ-որ մեկ այլ կամ բառ ընտրվի, բայց ակցենտը իհարկե ես չեմ մերժում, որ պետք է նաև վերլուծություն անես եւ ինչ-որ որոշում կայացնելու համար ամեն դեպքում եզրակացությունը կարևոր է, մենակ քննելով չբավարարվենք, բայց այդ դատողություն անելու շեշտն եմ տեսնում, որ կարիք կա փոխելու, եւ բնականաբար չեմ պայմանավորում, որ շատերը չեն տիրապետում կամ հեռու են մնում միայն բարի պատճառով, ուղղակի նաեւ երևույթի ծանր մարսելիության պատճառով, այսինքն միայն բարը չի որ վանում, այս ուզում եմ եկել հարցնել հայաստանյան իրավիճակը դրանով պայմանավորված, ինչքանով են մարդիկ տիրապետում եւ ինչքանով կարելի է կիրառելի դարձնել քննադատական մտածողությունը կրթության ոլորտում կամ այլ ոլորտներում, որտեղ դրա անհրաժեշտությունը ավելի շատ է։
Փորձեմ միտքդ բռնել իրար հետևից, որտե մի քանի միտք արդեն մոտս եկավ, չմոռանամ։ Ես կմնամ մեկը քննադատական կամ քննադատողական մտածողության սահմաններում, բայց շարժում ավելի շատ այդ քո հարցի հետ կապված էլի ասել։ Տես, fast food-յան դարաշրջանում ենք ապրում, ինչի՞ չառաջացե fast food-ը, չէ՞, ժամանակ չկա, պետք է արագ ուտել, արագ թողնել, դուրս գալ շարժվել եւ այլն։ Այս շարժի մեջ շատ դժվար է, որտեղ ինքը ինչքան էլ ակտիվ մտածողության ձև է, բայց ինքը բարդ եւ դանդաղ համբերություն պահանջող է, այդ փուլերը հո դու 1 րոպեում չես անում, չես կարողանալ։ Դրա համար շատ հեշտ է իրականում, օրինակ Facebook-յան մի գրառում կարդալ կամ սոցիալական այլ ցանցերի միջոր բան տեսնել ու հավատալ կամ ավելի ապահով կարող որոշում կայացնել, ասել, օ՜, ես տեսա, չգիտեմ, պատվաստումները վնասակար են, ես X բանի համար չեմ պատրաստվում կամ հակառակը, տեսա, շատ էլ օգտակար են, պատվաստում ու վերջ։ Որտե fast food-յան դարաշրջանում այդ արագի խնդիրը կա ժամանակի։ Եվ մի բան էլ, իմ շատ սիրելի հեղինակներից մեկը Diane Perkins-ը միշտ շատ լավ բան ունի, ասում է, մարդկային ուղեղն ու միտքը չի կարող տանել բաց տարածք, որտեղ բաց տարածք տեսա, պետք է լցնի արագ միտքդ ուղեղդ։ Եվ ինչով ալցնում, հաճախ միֆերով, ապատարակատվությամբ, ստով։ Ինչո՞ չգիտի, չունի ժամանակը ինքը որոշ ինչ ու լսնի։ Վախերով ալցնում։ Վախերով, կարծրատիպերով ինչ տեսավ լցում լցվում է ու շատ ված մի հատ բան ստացվում։ Հայաստանում մենք ինչ ունենք, ցավոք այդքան էլ դեռ լավ վիճակ չունենք, ինչ որ ունենք, բայց լավ է այն, որ պետական մակարդակով քաղաքականություններ մշակվում են, այդ թվում պետության կրթական չափորոշչում նոր եւ առարկայական չափորոշչում ծրագրերում քննադատական մտածողությունը այսինքն ամենակարևորը այն, որ ասում են, կարմիր թելի նման, հիմա այս լավ կանաչ թելի նման գնում գալիս շատ կարևոր է։ Ուղղակի այստեղ պետք է հասկանալ, որ մեխանիզմները ո՞նց են կիրառելու, որտեվ քննադատական մտածողություն, մենք ասա խոսեցինք դրա մասին, ունիվերսալ գործիք է, տարբեր առարկաներում պիտի մտնի, բայց չէ՞ որ այն նույն ուսուցիչն է պետք է մտցնի դա, ուսուցիչը պետք է նախ զարգացնի քննադատական մտածողությունը, որ կարողանա նաև ճիշտ մեթոդաբանությամբ, մոտեցմամբ ու մեթոդներով զարգացնի իր աշակերտի մոտ։ Բայց որը կարևոր է, որտեվ մենք քննադատական մտածողությունը ինչի համար է մեզ պետք, մենք տարբեր բաների համար խոսեցինք, բայց չէ՞ որ նոր մտքի ու նոր գիտելիքի ստեղծման հիմքում քննադատական մտածողությունն ակնկում կանգնած, կամ միֆերով հարուստ նախկին գիտելիքը մերժելու կարծրատիպերի վնասակար դեմ պայքար, զգայուն թեմաների, կարևոր զգայուն թեմաների նաև շուրջ խոսակցություններ սկսելու համար, այս շատ կարևոր է, որոնք ավանդույթի ուժով կամ սովորույթների շրջանակներում չեն շոշափվում եւ նույնիսկ դրանց մոտենալը արդեն տաբույացված վերևույթ է։ Ու ինչ ունենք, տեսեք, մի օրինակ, Ղազար ջան, տես ինչ ունենք, ես ու դու նույն սերունդն ենք, ինչ չես կոմենկո, նույնն ենք, դպրոցում չենք անցնում, անգիր, շարադրություն, բոլորի շարադրությունները նույնն էր հիմնականում, փոխադրություն, դե դրանք կարևոր են, դրանք չպետք է անտեսել, նույն անգիրը էլի հմտություն է, որ դու կարողանում ես մտապահել, բայց մտապահածի հետ հետո ո՞նց գործել, ո՞նց բացել այդ մտապահածը, ո՞նց ասեղնագործել, դա կարևոր, որտեղ ստոպ ա տալիս, այսինքն մենք իրականում նկարագրական փուլում կանգնում էինք, փորձում ենք մի քիչ երկրորդ փուլ ու չենք մտնում երկրորդ ու երրորդ, առաջին փուլ նկարագրական, ասա, այդ անգիրները օրինակ անում էինք, բայց երբ որ հարց էր հնչում, ինչի մասին է այս բանաստեղծությունը, մենք չենք հասկանում, որովհետև մենք տարիքում էր ու սա, հա, թեկուս հատկապես արևմտահայ գրողներին, որոնք մի քիչ ավելի բարդ էր բարերը հասկանալ, մենք ուղղակի հնչողությունն ենք կրկնում, բարերն ենք հնչեցնում, բայց ոչ թե իմաստն ենք հասկանում, ճիշտ է։ Տես, հիմա դրա հետ կապված երկու բան ասեմ, որտեղ մեր կարծում ժամանակն էլ է սուղ։ Մենք ունենք միջազգային ստուգատես Teams, որտեղ Հայաստանը եւս մասնակցում է, սա աշակերտների համար 4-րդ ու 3-րդ դասարանի միջազգային ստուգատեսներն են, որտեղ ստուգում է գիտելիք, քմտություն, կամ կիրառություն եւ մտածողություն։ Ցավոք, մեր աշակերտները 15 թվականի դեր Teams-ում ցուցաբերել են վատ արդյունքներ եւ հետեւյալ այսպես ձեւով գիտելիքը եղել է բարձր, կիրառությունը նվազել է, այլ ավելի վատ վիճակում եղել մտածողությունը։ Այսինքն մենք ստանում ենք նյութ, տվյալներ, փաստեր, իրողություն, ինֆորմացիա եւ չգիտենք ոնց վարվել դրա հետ, ոնց կիրառել եւ ոնց, իսկ քննադատական մտածությունը պիտի սովորեցնի մտածել նախ եւ առաջ եւ ոնց վարվել եւ ինքնուրույն գործել ու կիրառել։
ես հիշում եմ, դու սկզում եկել ինձ մի հարց տվեցիր, ես որտեղից եմ եկել, ես շատ կարևոր է, որ պիտի գամես գետին կանգնեմ, մենք ունենք են, ինչ որ ունենք ես պահին, վիճակը, որտև անգիր, նույն շարադրությունները մեր փոխարեն ծնողներն էին շատ հաճախ գրում, ընդհանրացնենք լավ, ու վիճակը չէր կարող լավ լինել, հիմա քաղաքականությունը կա, տեսնենք ինչ մեխանիզմներ են լինելու, բայց ինչ ունենք դրսում, օրինակ, նույն Բրիտանիա, կներեք ես հաջողված փորձ, կներեք անդադ Բրիտանիայի փորձն ուղղակի գործի բերումով եւ այնպես է ստացվել, մասնագիտական, հա, եւ գործի բերումով փորձս այնտեղից է, այնտեղ կա ընդունելության քննություն իրավաբանության համար, մի քանի համասարաների համար, որը երկու մասից է բաղկացած, այդ մեր չսիրած, որ ասենք դե անգիրա դա ինչա, որ նշումները տարեթիվ են ընտրում եւ այլն, բայց երկրորդ փուլը տալիս են անանուն տարբեր թերթերից հատվածներ, որտեղ աշակերտները եւ պոտենցիալ ուսանողները արդեն պետք է վերլուծեն, հասկանան, որ թերթն է հավանաբար, ինչ ուղղություն ունի, ինչ թիրախ լսարան ունի, որտեղից է վերցրել այդ նյութը, դա կարծիքա, բնդումա, վերաբերմունքա, փաստատվյալը, սկսում են աշխատել նյութի հետ, եւ ես դրան ընդունում, օրինակ, իրավաբանություն, իրավագիտության ֆակուլտետ։ Հիշում ես, թե մեզ մոտ ինչ ընդունելության քննություն էր, պատմության օրինակ, բարձրստանում է այն աշակերտը կամ բարձրստանում է աշխատել։ Ամենալավն է Զուբրիտանում։ Ամենալավը հիշում էր այից մինչև անուններ, թվեր, տեղեր, դեպքեր, նկարագրական, ով, որտեղ, երբ, ինչ, վերջ։ Եվ իմ փորձով, երբ որ ես սկսեցի առաջին անգամ մտածել, դե տարբեր փուլերում մենք մտածել ենք, դա ինքը մեզ հետ կա իրականում էր առօրյայում մանկությունից սկսած, բայց գիտակցական երբեք է դրա, երբ որ ես ինքս տարիներ առաջ Անգլիայում սկսեցի սովորել, եւ պետք է վերլուծություն անենք, եւ ինձ մոտ այն էսեն, որը ես պետք է գրել, պետք է ապացուցեի Քրիստոֆեր Մարլոյի Դոկտոր Ֆաուստը, փորձել ապացուցել արխիվների հետ աշխատել, երբ է գրվել թվականը, որտեվ ընդհանրապես երկու տարեթիվ կար փոփոխվող էլի, պետք է հավաքեի փաստերը, տվյալները, փորձեի վերլուծել ու հիմա եզրահանգման գայի, եւ ես հիշեցի Հայաստանում իմ քնությունը, երբ որ ես նույն գրականությունից ունեցել եմ քնություն, ես չեմ նստել ապացուցել երբ է գրվել, ես ընդհանրապես ինձ պահանջում էր հիշեի երբ է գրվել դոկտոր Ֆաուստը, ընդհանրապես տարեթիվ, իսկ այստեղ դու տարեթիվի հետ աշխատում ես, նկարագրական փուլից անցնում ես վերլուծականի եւ հետո թույլ է տալիս քեզ որպես ազատ անկախ մասնագետ քո կարծիքը ասել։ Ու որքանով է հիմնավոր, արդեն կախված է թե որքանով է ճիշտ քո վերլուծությունը եւ ուժեղ վերլուծությունդ կատարվել։ Բարձր, մերսի շատ։ Քեզ նույնպես, սիրով։ Շատ հետաքրքիր զրույց ունեցանք Անի հետ, խոսեցինք հստորեն մտածողությունից, խոսեցինք քննադատական մտածողությունից, հասկացանք, թե ինչքանով է Հայաստանում դա կիրառված, կիրառելի եւ ինչ փոփոխություններ է հանգում քննադատական մտածողությունը, շերտերից հասկացանք հարցեր, որոնք պետք է ուղղել, քննադատական մտածողության կոնտեքստում երևույթը դիտարկելու համար, Անին նաեւ կիսվեց իր փորձով, թե ինչպես է դրսևորվել իր կյանքում մասնագիտական գործնայության մեջ, կիսվեց օրինակներով, թանկ օրինակներով, որոնք կարծում եմ նաև շատերի համար օրինակ կլինեն։ Մերսի շատ Անի հրավեր ընդունելու համար, հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Դե ինչ, այսքանը, ես Ղազարն եմ, Տեկնեջան, կհանդիպենք։